տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքով այսօր Հայաստանում տոն է քաղաքացու օրը։ Այսօր ամսի 27-ն ենք, առաջին անգամ եմ լսում որ քաղաքացու օր կա առավել եւս։ Շաբաթ օրը։ Առաջ անգամ եմ լսում։ Որ այդպիսի օր կա։ Այո։ Իհարկե գիտեմ։ Քաղաքացու օրն է։ Համութելա չենք իմանում։ Դե։ Բարի միջազգային օրն է։ Մոտենում ամսի 29-ին։ Եպե, ինչ որ էր, երեխեն ավելի լավ գիտեր։ Հայաստանը այնտեղ օրը չի, որ օրը լի։ Ապրիլի վերջին շաբաթօրը տոն դարձրեց Փաշինյանի կառավարությունը իշխանության գալու հաջորդ տարում։ Այսօր էլ վարչապետ Փաշինյանը տոնական օրակարգով էր առավոտյան շնորհավորական ուղերձացած։ Հենց քաղաքացու որպես իշխանության բարձրագույն գրողի օծումը տեղի ունեցավ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությամբ եւ օծված քաղաքացին է, որ մեզ հնարավորություն է տալիս դիմակայել վերջին տարիներին մեզ բաժին հասած դժվարագույն փորձություններին։ Ես անձնագիրը ստացա ես արդեն քաղաքացի եմ ու ինքը հիչ կապ չունի դրա հետ։ Այնպես որ եթե ինքը զուտ տոննա ընդունե որպես քաղաքացու, դա չի նշանակում, որ նա է ինձ հնարավորությունը տվել զգալ ինձ քաղաքացի։ Օցյալ քաղաքացի։ Օցյալ, նա չի էլ օծը, նախ սկսենք այդտեղից, որտեվ եկեղեցու դեմ էլ որոշակի ինչ-որ բաներ ասում, այնցոր չի կարա վեհափարի մտքեր արտահայտի էլի, այսպես ասած։ Անչափ շնորհակալ ենք վարչապետ Փաշինյանից։ Մենք խաղաղություն ենք ուզում ուղակի մեր երկրի համար։ Մեզ տոներ պետք չեն։ Ան մեր ախպեր վարչապետը որոշումը մարդկանց կտակի ենթարկի, որպես իրանք ենթարկվեն իրաց։ Իրանի դուխով դուք պաշտպանված եք, բայց դե ի՞նչ պաշտպանվել, բերետավորները լցում, ջարդում, փշրում։ Ես զգում եմ, որ ես լիարժեք քաղաքացի եմ։ Մեր վարչապետը վատ մարդ չի, ես բան չունեմ ասելու, բայց դե անարդար բաներ շատ են կատարվում։ Ուղղակի վատ էին, որ չգիտեմ էլի, քիչ-քիչ երևի ես թուրքեր կհասնեն Երևան արդեն։ Ձևական ընտրված է, բայց մենք լիարժեք քաղաքացի չենք, որովհետև մեր իրավունքները իսկապես պաշտպանված չեն մեր երկրում։ Ճիշտ ասած, իմ երկրում ինձ շատ լավ եմ զգում։ Ես ինձ ոչ իման չեմ զգում։ Ինչի մասն է խոսում Փաշինյանը, ես չգիտեմ։ 72 տարեկան արդեն 40,000 թոշակ ատալ, ինչի ազգամ։ Սաղին պարկյա վճար ես միշկան եմ ձե թոշակարույն ահ։ Ամեն քայլափոխին բախվում ենք անարդարության հետ։ Զրուցակիցներիցս շատերն ասացին, թե չեն զգում իրենք իշխանություն ունեն։ Այգում ընթերցող Լիաննա Զարգարյանը սփոփվում էր Տիգրան մեծ պատմավեպով։ Կողքին նստած տղամարդը վստահ էր, իր մասին մտածող չկա, բարեր են ուղակի։ Քաղաքացու օրը պաշտոնապես տոն դարձնելու տարում Հայաստան ներգաղթած լիբանանահայ ընտանիքի հայրն ասաց, մտածում են, թե որ ուղությամբ հեռանան։ Սկիզբ որ եկանք, պայմանները ավելի լավ էին, ավելի հանգիստ էին, պայմանները լավ էին, ամեն ինչով լավ էին։ Բայց երթալով գսկանք, որ մի քիչ ես ավելի գվադանակ, որ ես Փանջուտում խաղացի, թե չէ։ Զբոսայգիներից մեկում նարդի խաղացող այս տղամարդը իրեն ոչ իշխանություն ունեցող քաղաքացի է զգում, ոչ էլ 3 միլիոն վարչապետերից մեկը։ Չէ, ինքը սկզբից ասում էր 3 միլիոն վարչապետ են, ՍՆՆ-ն, ժողովրդին, բայց ոչ մի բան չի անում։ Ես շատ զգում եմ։ Հիմա ժողովուրդը արտահայտում է, որ հողերը չտան, ճիշտ է թե չէ, բայց իրանք տալիս են։ Նրա խաղընկերն այլ կարծիքի է։ Նախորդ հլանչների համեմատ ավելի լավ է պաշտպանված։ Դե պետք է քաղաքացիները հասունացած լինեն, որ անկախ պետություն ստեղծենք։ Լավ եմ ասում։ Հասունացած չէ։ Ու հասունացած որ լինենք, անկախ պետություն կունենանք, հլա չենք ունեցել։ Կեսը ռուսական ագենտ է, կեսը եվրոպական ագենտ է։ Ինչու են Հայաստանն ու օտյալ քաղաքացիները փորձությունների բախվում։ Փաշինյանի ուղերձում պատասխան կա։ Որովհետև որևէ մեկը չի կարող իր տանն անվտանգ արժանապատիվ բարեկեցիկ ու երջանիկ ապրել, առանց այդ տան դռները, լուսամուտները, տանիքն ու ցանկապատը կարգի բերելու։ 2018 թվականի հեղափոխության ժամանակ մենք գիտենք, որ մեր տան, Հայաստանի Հանրապետության դռները, լուսամուտները, տանիքն ու ցանկապատը կարգի բերելու անհրաժեշտություն ունեն։ Հակառակ դեպքում հեղափոխություն անելու կարիք չէր լինի։ Հայրենիքը պետություն է սիրում, ես հայրենիքդ ուժեղացրու պետությունդ։ Փաշինյանն այս թեմայով բանախոսությամբ շարունակեց օրը Գավառի դրամատիկական թատրոնում։ Այստեղ երիտասարդներ էին հավաքվել։ Վարչապետը տարածքային ամբողջականության ու հայրենիք պետություն թեմաներին գումարեց արդարության հարցը։ Ինչու՞ չկա այն։ Որովհետև մենք իրար հետ չենք պայմանավորվել, արդարությունը որն է։
Քաղաքացորը նշվում է հանրապետության 8 տասնյակից ավելի վայրերում։ Ըստ պաշտոնական հաղորդագրությունների, մշակութային միջոցառումներ, բանախոսություններ են անցկացվում։ Գյումրիում օրինակ համերգ էր Վարդանանց հրապարակում, այն քչերին էր հետաքրքրել։ Այսպես, փորնիկս ելույթ ունեցավ։